Հուլիսին 9 Վաշինգտոնում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզանը մասնակցել է ՆԱՏՕ-ի 75-ամյակի նվիրված ԱՄՆ նախագահի անունից կազմակերպված պաշտոնական ընդունելությանը։ Նախարար Միրզանը շփումներ է ունեցել ՆԱՏՕ-ի անդամ և գործընկեր երկրների արտաքին գործերի նախարարների հետ։ Հայաստան ԱՄՆ երկկողմ օրակարգի և տարածաշրջանային հարցերի շուրջ մտքեր են փոխանակվել ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի հետ։ Հուլիսի 10-ին անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության կառավարիչ Սամանթա Փաուերի հետ։ Զրուցակիցները քննարկել են Ադրբեջանի էթնիկ զտման քաղաքականության արդյունքում ստեղծված հումանիտար իրավիճակը, որի համատեքստում անվտանգության խորհրդի քարտուղարը ներկայացրել է Հայաստանի կառավարության կողմից իրականացվող քայլերն աջակցելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներին։ Կողմերն անդրադարձ են կատարել Հայաստանի կառավարության կողմից ներկայացված խաղաղության խաչմերուկ նախագծին, ինչի շրջանակներում քննարկվել են դրա իրականացման հեռանկարները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները շարունակում է աշխատել Բաքվի և Երևանի միջև դիվանագիտական կարգավորման ուղղությամբ, ճեպազրույցի ժամանակ հայտարարել է ԱՄՆ պետդեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլերը։ Հարցին, թե արդյոք ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը կընդունի ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին մասնակցելու համար Վաշինգտոն ժամանած Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներին, Միլերը պատասխանել է, որ ժամանակացույցի վերաբերյալ որևէ հայտարարություն չունի։ Հայաստանում դիտարկում են Դիլիջանի նոր թունելի կառուցման հարց, այս մասին ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նիստում ասաց Հայաստանի տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյանը։ Ըստ նրա, նոր ստանդարտներով նոր թունելի կառուցումն ավելի նպատակահարմար է և ճանապարհային ենթակառուցվածքի զարգացման տեսանկյունից հիմնավորված, քանի որ հերթևեկության ինտենսիվությունն այդ հատվածում շատ բարձր է։ Առաջին անգամ Երևանից գործարկվելու են ուղիղ չվերթներ դեպի Չինաստանի Ուրումչի քաղաք։ Այս մասին նշված է Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերության տարածած հաղորդագրության մեջ։ Ուրումչի-Երևան-Ուրումչի երթուղով թռիչքները կիրականացվեն շաբաթական երկու չվերթ հաճախականությամբ՝ յուրաքանչյուր երեքշաբթի և շաբաթօրերին։ Հայաստանի տարածքում կան փակ ավտոճանապարհներ։ Ըստ ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի Վանաձոր, Ալավերդի, Այրում, Բագրատաշեն ավտոճանապարհը երթևեկելի է միայն մարդատար ավտոմեքենաների համար։ Վարորդներին հորդորվում է դեպի Վրաստանի սահման ուղևորվելիս M6-ը շրջանցել M3 Մարգարա, Վանաձոր, Տաշիր, Հայաստանի սահման և M1 Երևան, Գյումրի, Հայաստանի սահման միջպետական ավտոճանապարհներով։ M4 Երևան, Սևան, Իջևան, Հայաստանի սահման ավտոճանապարհի Դիլիջանից մինչև Իջևան հատվածը երթևեկելի է։ Որոշ տեղամասերում, սակայն, երթևեկելի ությունը միակողմանի է։ Խաշթարակ և Լուսահովիտ գյուղեր տանող կամուրջը երկկողմանի փակ է։ Գործում է Իջևան Լուսահովիտ Խաշթարակ այլընտրանքային ավտոճանապարհը։ ԱՄՆ նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփն իր մրցակցին Ջո Բայդենին առաջարկել է այս շաբաթ ևս մի հեռուստաբանավեճ անցկացնել։ Հանրապետականն ընդգծել է, որ հունիսի 27-ի բանավեճում Բայդենը կրել է նախագահական հեռուստաբանավեճերի պատմության մեջ ամենաջախջախիչ պարտությունը։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին Վաշինգտոնում նախագահ Ռոնալդ Ռեյգանի անվան հիմնադրամում ունեցած ելույթում ԱՄՆ-ին խնդրել է Կիևին թույլ տալ հարվածներ հասցնել Ռուսաստանի տարածքում։ Զելենսկին հայտնել է, որ մայիս-հունիս ամիսներին ուկրաինացիներին հաջողվել է կասեցնել ռուսական ուժերի առաջխաղացումը Խարկովում, ինչին օգնել է նաև այն, որ ԱՄՆ-ն թույլատրել է հարվածներ հասցնել ռուսական ուժերին Ռուսաստանի սահմանի հետ ամբողջ երկայնքով։